հետաքրքիր է, ցարքեր, որ թվականից են սկսել գործունեությունը ծավալել, հա, եւ ինչ քննիների կապակցիկ խնդիրներ կազմել։ Ուրեմն 2012 թվականից շուրջ արդեն մենք սկսեցինք զբաղվել գեղաստղ ծրագրի, ուրեմն ծրագրերն իրականացնելով։ Տեղը ընտրեցինք Վայոց ձոր։ Վայոց ձոր Եղեգիս գետի ափին, որտեղ ուրեմն կառուցված էր հին մետաքսի կամուրջը եւ բնական քարանձավներ, էկոտուրիստական շատ մեծ հնարավորություններ, ու սկսեցինք այդ ծրագրերի իրականացմանը։ Դժվարություններ իհարկե, նամանավանդ մեր երկրում շատ լուրջ դժվարությունների առաջ են կանգնել, բայց առանց պետական հոգացության, որևիցե պետական մարմինների հետ համագործակցելու, մենք փորձեցինք ինքնուրույն ուժերով հասնել այն, ինչ այսօր իրականում կա։ Ուրեմն մենք ինքնուրույն, ես եւ Հովհանես Ստեփանյանը, տեղի ուրեմն աշխատողների հետ, գյուղացիների հետ միասին փորձեցինք այդ ծրագիրը իրականացնել։ Ինչին հասանք, նրան, որ այսօր մենք եզակի տնտեսություն ենք համարվում, որը արժանացավ կառավարության ուշադրության, այսինքն տվեցին հավանություն այդ ծրագիրը իրականացնելու։ Դժբախտաբար մեր իրականության մեջ դա խրախուսել կամ արժանանալ, սա ուղղակի ձևական բնույթ է կրում, բայց իրականում կատարում են ոտնձգություններ, ապօրինի գործողություններ, ընդհուպ մինչև հասնել են աշճանի, որ տնտեսություն հիմնողն արդեն մտածի դադարեցնել ինչպես բազում խնդիրների։ Ծրագրի նպատակը անասնապահություն, բազմապրոֆիլ, այսինքն մանր եղջերավոր, խոշոր եղջերավոր, ուրեմն ջայլամաբուծություն, գոմեշաբուծություն, տարբեր ոլորտներ, ստեղծենք Եղեգիս գետի ափին ավանդական ջրաղաց, հումքը, ծորենը, մենք Արագածոտի մարզի Թալինի տարածաշրջանում ցանկատարածքներ ենք վերցել, փորձում ենք ծորեն աճեցնել եւ այդ ջրաղացը կյանքի կոչել։ Նաև գետի ափին փորձում ենք իրականացնել Վերնատուն ուրեմն ծրագիրը, որտեղ գյուղում նամանավանդ նման հեռավորության վրա գտնվող մարզերում, գյուղերում գյուղացին, դպրոցականը չգիտի մեր մշակույթի գործիչներին։ Մենք փորձում ենք համատեղել դարձնել, որ մշակույթի գործիչների հետ պարբերաբար հանդիպումներ, միջոցառումներ։ Եվ նման հայրենանվեր գործը, որ լիբանանահայ գործարար Հովհանես Ստեփանյանը, ռեժիսոր, փորձում էր այդ ծրագրերն իրականացնել, այսօր արդեն գտնվում է կատվածահար վիճակում։ Լավ, կասեք, որ երբանից սկսվեցին խնդիրները, ի՞նչ խնդիրներ ցագեցին մասնավորապես։ Խնդիրները ուրեմն ցագեցին 2016 թվականին ու 15-ի վերջերն արդեն, երբ ուրեմն Բարձրավոլտ էլեկտրացանցերփակ բաժնետիրական ընկերությունը ուրեմն ծրագիր իրականացնելով ամբողջ Հայաստանի տարածքով ուրեմն հենասյուներ կառուցելու համար ապօրինի, նույնիսկ քրեական համաձայնության գալով որոշ ղեկավարների, այսինքն գյուղապետ կոչվածի հետ, նախկին Շատին համայնքի, ուրեմն քանդեց սեփական տարածքը, սեփական հողատարածք, որտեղ արդեն այսօր նույնիսկ փորձագիտական խումբը տվեց եզրակացություն, որ այդ տարածքում ուղղակի անհնար է որևիցե գործողություն ծավալելը։ Գործարար այո գնել էր, դա սեփական, իր սեփական տարածքն է, եւ ցավալի է, որ չճանաչելով գերակա շա սեփականատիրոջ իրավունքը հաշվի տակ չառնելով, հա, ուղղակի սրանք եկան այդ գործողություններին եւ նույնիսկ հասավ հիման վրա, ուրեմն բացատրեմ ինչի, գյուղապետը տվեց լիազորագիր Բարձրավոլտին, որ ինչ-որ ոմն Առաքել Խուդոյան, Շատին համայնքի, տալիս է իր համաձայնությունը և մենք նորից տալիս ենք, որպես համայնքի ղեկավար տալիս ենք համաձայնություն, որ ճանաչեն գերակաշա այդ մոտեցման ճանապարհը կառուցելու, այսինքն սեփական տարածքի վրա գյուղապետը, տեսեք ինչ թուղթ է տալիս։ Եվ այդքան արձագանքելով, բարձրացնելով, տարբեր լրատվամիջոցներով դեռ այս հարցը մնացել է օդի մեջ։ Փոխհատուցում չտվեցին։ Ոչ, գիտեք ինչ, փոխհատուցում, մենք երբեք փոխհատուցման մասին չենք պայքարել։ Մեր սեփական տարածքն է, բայց փոխհատուցել, ասենք, ոչ թե մենք պայքարում ենք ինչ որ նյութականի վրա, այլ տնտեսությունը, որ արդեն այդ ծրագիրը ուղղակի քանդվեց, ստեղծվեց մի իրավիճակ, որ այդ ամբողջ քարաբեկորները, որ գլորվում էին անասնագոմերի վրա, արդեն իսկ անասնագլխականակը չի կարողանում արոտավայր բարձրանալ, եւ սողանքները, որ առաջացան այդքան պայքարելուց հետո, արդեն փառք աստծո, ես չգիտեմ, բեցը կարծես թե ոնց որ տեղի չարժվեց, փորձում է փոխհատուցում տալ, բայց նոր անասնագոմեր մենք մեր սեփական տարածքի վրա փորձենք կառուցել,
կառուցենք այդ այո նույն տարածքի վրա կառուցենք անասնագոմեր, այսինքն այդ հենասյուների հիմքերից բավական հեռու, արդեն ձորակից ավելի վերև, որ փորձենք նորից տնտեսությունը ուրեմն մասնավորապես ասեմ, ուրեմն մոտավորապես 500 մանր եղջերավոր անասուններ, կան խոշոր իհարկե եղջերավոր անասուններ, այծերի եւ ոչխարի տեսականներ, դրանք այսօր գիտեք ոնց, ցավալիա, որ երբ խոսում ես ղեկավարության հետ, ասում ես, որ մանր եղջերավոր անասուններ են, այծեր եւ ոչխարներ, մարդիկ պատկերացնում են, թե սովորական այծի մասին է կամ ոչխարի, մինչդեռ դրանք հայկական լեռնաշխարհին հազարամյա պատմություն ունեցող այդ կենդանիներ են, որոնք այսօր գտնվում են բնաջնջման եզրին, եզակի տեսակներ, որ հստակ կարող եմ հայտարարել, Հայաստանի Հանրապետության տարածքում չկա։ Հայաստանի Հանրապետության տարածքում չկա։ Եվ այսքանը մենք փորձում ենք, այսինքն իրականացնել, ծրագիրը փորձում ենք եկող տարի գոնե 70%-ով ավարտին հասցնել։ Մինչդեռ այսօր արդեն մենք որևիցե նույնիսկ անասնագլխականակի ձմեռվա ապահովելու խոտը, հա, մենք դեռ չենք կարողացել հավաքել։ Ոչ, բացարձակապես ֆինանսական խնդիրներ չկա, ուղղակի բարձրավոլտը թույլ չի տալիս այդ խոտը դիզելու, որովհետև իրենք հայտարարում են 25 մետր շարաբողով ընդհանրապես վտանգավոր է, իսկ այդ խոտը մոտ 10-12 մետր բարձրության վրա արդեն վտանգավոր է այդ գործողությունը իրականացնելը։ Իսկ մնացած գլխաքանակը մի կերպ փորձել ենք պաշտպանել, թեպետ արդեն ուրեմն քանի որ Գեղարքունիքի մարզում է գտնվում անասնագլխաքանակը, նույնիսկ արդեն 10-15 հատուկ սորտի այծերի ձագերը, հա, ուլերը արդեն սատկել են, պատճառը ցրտին որ չեն դիմանում։ 2500 մետր բարձրության վրա դեռ այս պահին մեր անասնագլխաքանակը գտնվում է, որովհետև տեղ չունենք։ Մեր սեպական անասնագոմերում մենք չենք կարող բերել, որովհետև չունենք տարածք, որ բարձրանա արոտի։ Դիմեցինք եւ վարչապետին, եւ գյուղատնտեսության նախարարին, մեր հաջորդ ծրագրին դիմեցինք բնապահպանության նախարարությանը, եւ ինչ տեղի ունեցավ, ուղղակի անարձագանք, եւ պատասխանեցին 2-3 ամիս հետո, հա, պատասխանեցին, եւ շատ ցավալի էր, շատ ցավալի իրանց այդ գծկտուր պատասխանները, որ պնդում են, պատկերացրեք գետը, որ Եղեգիս գետը ցամաքել է, բնապահպանության նախարարը նախարարի կողմից եկել է պատասխան, որ ոռոգման նպատակով է, դրա համար գետը ցամաքել է, եւ այնտեղ երբ մենք նշեցինք, որ 19 հեկերի առկայություն կար, որը այսօր այդ գետը ցամաքել է, տվեցին պաշտոնական եզրակացություն, ուղղակի ծիծաղելի պաշտոնական, որ ոչ թե 19-ներ, այլ 9 հեկեր։ Ես Նոյան Տապանով, նաեւ հայելու առաջ տարբեր լրատվամիջոցներով հայտարարեցի, որ բնապահպանության նախարարը, ավանդական կուսակցության նախարարը բացահայտ ստում է, որովհետև այդ 9 կամ 7-ը, դա մենք մտածում ենք, որ վրիպակ է, բայց ոչ, իրենք որ տնդեցին 7 կամ 9-ը, բացահայտ սուտ է, 19 հեկեր, նույնիսկ արդեն մի հատ էլ ավելացավ։ Մի գուցե, ես բազմաթիվ անգամ ասել եմ, կարող է 7-ն են հարգային դաշտում մնացած այն օլիգարխներին, որոնք այսօր նման կերպ են վարվում, բայց այն, որ Եղեգիս գետը ցամաքել է, եւ բնապահպանության նախարարությունը նախարարի հրահանգով տալիս է, որ գիտեք ինչ, ոռոգման նպատակով, եթե մենք մեր մոտ գետը առվակ է դարձել, մեզանից ներքև ընկած համայնքները ո՞նց են այդ ջուրը ջրում։ Ձեզ գետի հիմն գործունեության համար պետք է գետի ջուրը։ Ջրաղացը, այո, այո, ջրաղաց եւ գոմեշաբուծություն, որը նույն գետով էր, փորձում ենք ձուկ աճեցնել, այսինքն բոլորը կապված էր գետի հետ, որը եւ խփեց տնտեսությանը եւ գյուղացուն, որ այսօր գտնվեց ուղղակի հուսահատված վիճակում, պատճառն այդ օլիգարխներն են, եւ ցավալի է, ցավալի հազար անգամ ասել եմ, եւ նորից էլ մեկ անգամ եւս կկրկնեմ, որ դա ավանդական կուսակցության կողմից առաջադրված նախարարն է։ Նախարարը կապ չունի։ Չէ, նախարարն է, բայց որ հետևողական չեն, հա, հետևողական չի, սա արդեն պարզ է։ Ուրեմն բեցի հետ կապված գործը գտնվում է դատական վարույթում, սակայն բարձրավոլտի
Այո, մենք դիմել ենք, որ արգելել շինարարական աշխատանքները եւ դատարանը փորձեր օրենքի սահմաններում բեցին հետ միասին այդ որոշումը կայացնել, որ ինչ էր այդ իրենց գործողությունը, այսինքն այդ ավերածությունները, որ կատարել են, մենք հիմնավորված տվեցինք դատարանին, որ առկա է այստեղ հանցագործություն տնտեսական, սեփականատիրոջ դեմ կատարված իրավունքների դեմ կոպիտ խախտում. Սակայն բարձրավոլտից ստացանք ուրեմն խնդրանք, որ դադարեցնենք այդ դատական պրոցեսը, փորձենք հաշտություն. Հույսով ենք, նորից եմ կրկնում, թեպետ վնասը հաշտեցման փուլում, հա, թեպետ ինչքան էլ հաշտեցում կոչվածը, հա, իրականություն դառնա, միևնույն է, այդ անասնագոմերն արդեն որևիցե դեր չի կարող խաղալ։ Մենք մտածում ենք վնասի փոխհատուցումից հետո նոր անասնագոմեր կառուցենք ու սկսենք նորից այդ տնտեսության զարգացումը։ Բիզնեսը վնասվել է։ Բիզնեսն, այո, անշուշտ բիզնեսը վնասվել է եւ շատ մեծ ծավալի։ Մնացած ծրագրերը, որ իրականացնում ենք, այդ գետի հետ կապված նորից մնացել են օդից կախված, սպասում ենք պայքարում, հավատալով, որ չգիտեմ, մի գուցե մեր պետական չինովնիկները հասկանան, որ այս ինչ որ կատարում են, սա ուղղակի հանցագործություն է։ Այսինքն մի կողմից հայտարարում են, որ թող ներդրողներ կան երկիր, թխրախուսենք, որպեսզի ազատ միջավայր լինի, մյուս կողմից նման օրինակ։ Գիտեք ոնց, ընդհանրապես ես անձամբ, սա իմ անձնական կարծիքն է, ես չեմ հավատում այդ հայտարարություններին։ Սրանք ուղղակի փորձում են թալանել, եւ այսօր փառք ասու, բազմաթիվ սյուրկա հայեր ընկերներ ունեմ, տարբեր կերպ առնչվում ենք իրենց հետ, սրանք փորձում են խաբել, եւ օրինակ մեր պարագայում հենց նույն ակնհայտ փաստն է Օհանես Ստեփանյանի նկատմամբ, Լիբանանահայ գործարար, հա, որտեղ ներդրումը խրախուսեցին, մարդը ներդրումը կատարում, եւ այսօր պետականորեն պետական տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների կողմից տեսեք ինչ վիճակի է հասնում, այսինքն իրենց անտարբերության, ոչ միայն անտարբերության, այլ հանցավոր գործնեության։ Օրինակի համար տեսեք Վայոց Զորի մարզում, ես բազմաթիվ անգամ ասել եմ, ես հեկերի հետ կապված է ամբողջ պատմությունները, որ գնում է, տեսեք ով է կանգնած այդ հեկերի հետևում, եթե ասենք սովորական գյուղացին է, սա ուղղակի աբսուրդ է, ովքեր են կանգնած, բարձրաստիճան ղեկավարներ, պաշտպանության բանակի գեներալներ, Մայրաթուրից սրբազան, թեմի առաջնորդ, ուղղակի չգիտեմ ոնց որակեմ։ Մենք շատ մարդիկ պնդում են, թե եկեղեցուն եք դեմ գնում, բարեկամ, մենք եկեղեցուն դեմ չենք գնում, հոգևոր թեմի առաջնորդը, երբ ինքը երդում է տալիս, աղքատության երդում, եւ այսօր, երբ Վայոց Զորու մատնանշում են, թե այս 2-3 հեկը թեմի առաջնորդին է, այս համալսարանը, այս տարածքները, որ վերցրել է Իրանն, Արենիում համտեսի սրահը բացում, չգիտեմ, այդ տեսակ բաներ, ու Բենտլիներով ու չգիտեմ Պորշկայեներով են ման գալիս, սա արդեն բերում է ժողովրդի մոտ հավատի կորուստ, հավատի եւ իշխանավորի, եւ նույնիսկ Մայրաթուրին։ Սա լուրջ հարցեր են, որ եւ այսօր բերես նրան, որ այսօր շատ սյուրկա հայեր հուսահատված արդեն հեռանում են։ Այո, միանշանակ Օհանես Ստեփանյանը այն գործարարներից չի, ես չեմ ուզում մյուսներին այո բան ասել, բայց ինքը համենայն դեպս այդ տեսակը չի, մենք այդ տեսակը չենք, որ թողնենք ու հեռանանք։ Ցավալի է, որ այսքան արձագանքից հետո տեսեք վրացական կողմից երբ ստացանք այդ տխրահարճակ ուրեմն նամակը, հա, ուրեմն Մարնաուլի տարածքի ղեկավարությունից, որ իրենք պնդում են, թե այդ տեսակները, որ մենք նշել ենք, այծի եւ ոչխարի տեսակներ, դրանք կովկասյան ուրեմն տեսակ են, ոչ հայկական։ Ոչ, իրենք դիտելով այդ հաղորդումը անմիջապես ուրեմն արձագանքեցին եւ մատնանշել են, որ մենք նույնիսկ պատրաստ ենք ձեզ աջակցել պետական մակարդակով, որ արեք մեր տարածքում զբաղվեք այդ նույն գործողությամբ, այսինքն ինչա ստացում։ Դա մեզ համար անձնական վիրավորանք է։ Երբեք մենք մեր հողից, մեր ջրից չենք հեռանալու, մենք մեր հողի վրա ենք կարճելու ու փորձենք ցանկացած դժվարություններ բարձրացնելով գնանք առաջ։ Այդ ընդհանուր որտեղ ցեղ բերել, որ ասում եք հազարդյուք ենք անգամ Հայաստան տարածքում։ Ուրեմն Հայաստանի տարածքում գյուղ-գյուղ ընկացման ենք եկել։ Ու եւ դրանք գյուղացիներից կամած-կամած սկսեցինք հավաքել, այսինքն այն օրինակ տեսեք Վայոց Զորում գյուղացիները
Այո, գյուղացիներից, Վայոց ձորում ընդամենը 2-3 տարի առաջ կային 36 ֆերմերներ։ Այսօր այդ ֆերմերները չկան, ընդամենը 3 ֆերմեր է մնացել։ Մարդիկ հիասթափվել են։ Եվ ծախեցին, եւ հիվանդության պատճառով գնաց։ Այսօր այդ ֆերմեր կոչվածը գնացին, եւ ցավալի է, որ գնացել են օտար հողերի վրա, փորձում են նույն գործողությունը իրականացնել։ Տեսեք, վարչապետը, կառավարության ղեկավարը, ուրեմն հայտարարեց վերջերս, որ մենք փորձենք $150 միլիոն, տեսեք, 150 միլիոն գումար, որտեղ ուրեմն քաղաքում ստեղծենք գյուղական էկոտուրիզմ։ Անհասկանալի ու աբսուրդ։ Ես չգիտեմ վարչապետի այդ խորհրդատուներն ովքեր են այդ նման ուրեմն որոշումների համար այդ $150 միլիոն, բարեկամ, գյուղացուն մի կտրի կամ քաղաքում մի ստեղծի, գյուղ կա, դրեք այդ գյուղերում, թող այդ գյուղերը զարգանան։ Հին խոսքա չէ, որ ասում է, երկիրը ճանաչելու համար պետք է գյուղ այցելես։ Երբևիցե մեր պետական ղեկավարությունը, մեր նախագահը, վարչապետը քանի անգամ են գյուղեր գնացել, տեսել են արդյոք գյուղերում ինչա կատարում։ Գյուղացին իր հիմնական ապրոստից, այդ անասուններից արդեն ձերբազատվեց, վաճառելա։ Գյուղացին մնացել է արդեն անօգնական ու ստիպված դիմումա գաղտի ճամփեն։ Բանը հասավ նրան, որ այդքան դժվարություններից հետո, ասենք, եւ տեղի ունեցավ նաեւ բացահայտ մահափորձերի դեպքեր։ Եռաֆաս հոսանքի հետ մետաղալարը կտրեցին մեքենայի վրա գցելով, տարբեր մեր մեքենայի, անձամբի մեքենայի ներս մտան անասնագոմերը, ջարդեցին ամբողջ մեքենան, կահույքը, չգիտեմ, այդ բիրտ ուժերը, բայց գոնե այսքան մոտ 2-3 ամիս, եւ տարբեր կեր փորձում ենք այդ հարցին պահանջել, որ լուծում տամ, լավ, այս վախի մտնոլորտ, այս բացահայտ անարխիան, որ տիրում է այս երկրում, լավ, վերջ ինչ է լինում։ Եվ ոչ մի պետական մակարդակով ոչ մեկը չի արձագանքել, բացի, նորից եմ կրկնում, բազմաթիվ անգամ ասել եմ, Եղեգնաձորի ոստիկանության պետը Գևորգ Գրիգորյան, որը գոնե այդ մարդը եկավ հարցնում է, ոչ թե այդ դեպքերի հետ կապված, նաև դեպքերից առաջ ինչ հարցեր կա, ինչով կարող ենք օգնել, կան խանգարողներ, գոնե չենք ուզում ամեն ինչը մրոտել, հույսով ենք, որ մի օր, մի գեղեցիկ օր կբացահայտվի գործը, այո, գտնվում է այդ վարույթում, հույսով ենք, որ մի օր կբացահայտվի, ինչևէ, մենք ուզում ենք, ոչ թե կարչել ենք մենք այդ գործերը վրա, մենք այն տեսակն ենք, որ ասենք պայքարում են, բայց գյուղացի կա, չէ, մարդիկ տեսնելով արդեն հաբեկվում են, վախենում են, սա պետք է, այս արատավոր երևույթը պետք է վերանա, երևույթն է համակարգը, որ ուզում ենք տեր կանգնեն գյուղին, գյուղացուն, ժողովրդին, մարդուն, դե չէ, ստացվում է այս տեսակ, որ արդեն ուղղակի խայտառակ իրավիճակ է։